Նյու Յորքյան Պոռնիկի վաստակ դաշնակները փորձել են հարձակվել Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան վրա։ Եվ սա այն պարագայում, երբ Հայաստանը աշխարհի ներկայացնող Հայաստանի Հանրապետության վարչապետը ամենաբարձր մակարդակով հանդիպումներ է ունենում աշխարհի գերհզոր և քաղաքակիրթ երկրների առաջնորդների հետ, որպեսզի զինի Հայաստանը և արևմուտքի դաշնակցությամբ հայազգը բանակ դառնա և Ալիևին ջախջախի։ Ուս շանվորդինները խոսում են մսաղացից, երբ Հայաստանի զինվորը ոչ թե հարձակվում է օկուպացնել օտարի հողերը, այլ իր տան մեջ պաշտպանում է իր երկիրը, սրանց հայոհելը ամենաքիչն է, որը կարելի անել։ Հայկ Թորոյան։ Քոչարյանական շրջիկ թափառախումբը վերջին երկու տարիներին լծված էր Ադրբեջանի 2020 թվականի սանձազերծած պատերազմ արդարացնելու, և ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ըստ այդմ Հայաստանի Հանրապետությանը պատերազմ հրահրելու հարցում մեղավոր կարգելու նվիրական գործին, ի թիվս այլ անհետեցությունների նաև պնդելով, թե Ադրբեջանը ստիպված է եղել հարցակվել, քանզի իբր Նիկոլ Փաշինյանը ասել է, որ բանակցությունները սկսում է սեփական կետից։ Հիմա այս նույն խմբակը ի դեմս քոչարյանական ապոզի կարկարուներ Վարդան Օսկանյանի և Արթուր Ղազենյանի պնդում է, որ օր առաջ պետք է իշխանափոխություն լինի, պետք է փոխել բանակցողին, որպեսզի նոր բանակցողը սկսի սեփական կետից, այդպիսով հետաձգելով հնարավոր պատերազմը։ Տրամաբանություն չէ, չենք լսել։ Այո, նույն այն Օսկանյանը, որը տակավին սույն թվականի օգոստոսի 30-ին հրապարակած իր հոդվածում գրել էր, որ 2020-ին Ադրբեջանը ագրեսիա սանձազերծեց Փաշինյանի սեփական կետից բանակցությունները սկսելու պատճառով, ընդամենը 18 օր անց պնդում է, որ պետք է բանակցողին փոխել, որ վերջինս բանակցությունները սկսի սեփական կետից, որ պատերազմ չլինի։ Թե Օսկանյանը և թե Ղազենյանը չեն խորշում նաև հերթական արդարացումը հրմացնել եղբայրական Ադրբեջանին արդեն վերջին ագրեսիան սանձազերծելու համար։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա սեպտեմբերի 13-ի հարձակումը վերջիններս արդարացնում են մի անմեղ ենթադրությամբ, որ Ալիևը թերևս հարձակվել է, քանի որ Փաշինյանի կողմից նրան ենթադրաբար տրվել են բանավոր խոստումներ։ Դե խեղճ Ալիևն էլ ի՞նչ աներ, ստիպված հարձակվել է։ Ըստ Օսկանյանի, կաշկանդված են նաև այդ ենթադրյալ բանավոր խոստումների ներկա գտնված կողմերը։ Ինչ խղճով միջամտեն։ Ըստ այդմ, բոլոր կողմերի գործողությունները կամ անգործությունը արդարացված է, բացի Հայաստանից։ Մեղավոր է Հայաստանը, ագրեսիայի ենթարկված Հայաստանը։ Դրամաբանական շղթաներ կառուցելու մեծ վարպետ Օսկանյանը նաև հերթական անգամ խոսում է իշխանությունների դիվանագիտության և միջազգային հարաբերությունների մասին տարական գիտելիքներից շատ հեռու լինելուց, ընդգծելով բանակցային գործընթացում իր երկարատև փորձը։ Այստեղ իհարկե կարելի էր հիշել, որ թերևս այդ բազմամյա լրջագույն փորձի շնորհիվ էր, որ 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո ստորագրվեց Ստամբուլյան խարտիան, որով փաստացի ճանաչվեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բազմամյա փորձի շնորհիվ էր, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իր բնորանում ինքնորոշվելու իրավունքի հարցը վերածվեց պրիմիտիվ տարածքային վեճի։ Այդ փորձի շնորհիվ էր, որ բանակցվեց Ղարաբաղը Ադրբեջանի կազմում նախատեսող ընդհանուր պետության տարբերակը։ Այդ փորձի շնորհիվ էր, որ պատրաստակամություն հայտնվեց փոխանակել Մեղրին Լեռնային Ղարաբաղով, և վերջապես այդ բազմամյա փորձի շնորհիվ էր, որ համաձայնվեցին Մադրիդյան սկզբունքները, ամրագրելով ինքնորոշման իրավունքը տարածքային ամբողջականության սկզբունքի պահպանման շրջանակներում։ Փորձ մի ասա, փորձանք ասա, բայց այդ հիշողությունները թողնենք մեկ այլ առիթի համար։ Իսկ իրականությունը այն է, որ ոչ միայն մեծարգո Օսկանյանի, այլ առհասարակ այս խոսույթի հիմնական հեղինակների և առաջմղողների նպատակն այն է, որ այս կոնֆլիկտը չստանա լուծում, հավերժ շարունակվի։ Իրենք էլ նման լոլոներ կարդալով անընդհատ փորձեն խաբել մեր ժողովրդին, նորանոր աղետներ բերելով մեր երկրի, մեր ժողովրդի գլխին։ Բայց մեր հանդրությունը այլևս առաջվա մի ամիտը չէ, և մարած պարտատոմսի վերածված հարգարժան տիկնանց և պարոնների պիտանելության ժամկետն անցած այս լոլոները այլևս դատապարտված են անտեսման։ Արյուսյակ Ջուլհակյան։ Շատ կարևոր, չալարել, լսել մինչև վերջ և անխնատարածել։ Ժողովուրդ ջան, 2020-ի 44 օրյայից մինչև օրս Շեյխ Թուրքի գործակալները հայերեն թարգմանված դեմքերով Հայաստանում մեռան կեղծ լուրերով ամեն տարածք հանձնել Թուրքին։ Հիմա էլ ամեն օր ահ ու սարսափ են տարածում, իբրև լայնածավալ հարձակում է սպասվում։ Ռուսն արդեն տեսնում է, որ հապկից Հայաստանը գրեթե դուրս եկած է, մնացել է մի քանի ստորագրության և կնիքի հարց։
Նա փրփուրներից կախված օգտագործում է Հայաստանյան իր բացարձակ անտաղանդ հնամաշ ագենտներին, ովքեր հոկտեմբերի 27-ի մարտի 1-ի կազմակերպիչներն էին։ Հասկանալով, որ վարչապետը արտաքին դիվանագիտական դռները այլևս բացել է հայոց աշխարհի առջև և հարյուրամյա ռուսական ճորտատիրությունից դուրս են գալիս, խոդի է գցել իր վերջին անհույս ու փուչ հույսերը և իր հայ հեծելազորին քոքել է հայ ժողովրդի վրա։ Այսօր ՀՀ տարածքի և ժողովրդի նկատմամբ հերթական դավաճանական հրահանգն է իրականացնում ՀՀ առաջին, երկրորդ, երրորդ նախագահները՝ Լևոն, Քոչարյան, Սերժ, Արցախի դավաճանները՝ Բակո, Արկադի և ՀՀ Ամենյան վեհապարն էլ օրհնում է իր սատանայական ոգով։ Ըստ նրանց, փակ նիստերի դերերում գործող դեմքերն են սասնածռերը։ Այսօր Բևեր մականվան հանդես եկող, ովքեր իրենց լոզունգներով մարդկանց աչքերը կապելու համար ռուսին մամա են ասում, իրականում ռուսի պապայի աջ ձեռքն են համբուրում և դեմը ծունկ են իջնում։ Նրանք սասնածռեր էին, երբ կար Արայիկ Խանդոյանը, հացբերողը։ Հիմա այդ ամենից ոչինչ չի մնացել։ Այդ անվանտակ գործող օտարերկրագործակալներ են։ Բացի սասնածռերից, Բևերից, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան պետականությունն են փորձում քանդել նաև որոշ անհատապես ներկայացող շունչ համարվողներ, կուսակցություններ ներկայացողներ, և սրանք փորձում են ռուսի սպեց օպերացիան իրագործել, ուրեմն կեղծ լուրերով և ապատեղեկատվությամբ ըստիս պայմանավորված մեր թշնամու հետ սինխրոն գործում են։ Ալիևը լալահաչար կնոջպես Նիկոլին արտերկրում հաջող ներկայանալուց հետո գոռում է. «Ինձ ոչ ոք չի կանգնեցնի»։ Այս հայրենասերերն էլ չակերտավոր, ոտքի կանգնած, իրար ձայն-ձայնի տված միաբերան ՖԲ հարթակում տարածում են, որ թշնամին լայնածավալ հարձակման է պատրաստվում սեպտեմբերի 24-ին, և ինչն է աբսուրդ, հենց այդ օրը ժողովրդին կոչ են անում հավաքվել ազատության հրապարակ։ Սպեցօպերացիան պատրաստում է մարտի 1 առած Արյուն Արբոն, նոր մարտի 1, որի շրջանակներում ժողովրդին նախորոք սասնածռերի նույն Բևեռի օգնությամբ խուճապահար անելով ուզում են բերել հրապարակ, իսկ ընդտեղ իրենց սև գործնանեն նախկինում փորձ ունեցող Արյուն Արբունները և ներքին անկարգություններ սկսեն։ Չեն բացառում, որ պայթուցիկ նույթեր որոշ սառը զենք անորեն օգտագործեն։ Ուստի կոչ եմ անում իմ հայրենակիցներին, հանգիստ ձեր բնականոն կյանքով ապրեք, մի տրվեք տվայտանքներին և ցնցումների մեջ ընկած իրենց վերջին շունչը փչող ցարական մնացորդներին, մի գնացեք ազատության հրապարակ, ձեր կյանքերը մի վստահեք սուտ ու կեղծիկ տարածող անհայրենիքներին, որպեսզի դուք ձեր միամիտ ձեռքերով չդառնաք դավանանքների զոհ։ Եվ երկրին իրապես պատերազմի աղետ սպասվի, դա պետական մակարդակով կհայտարարվի, պաշտոնապես, մեզ մոտ ամեն ինչ կարգին է, 44 օրյայից հետո մեր բանակը վերականգնված է և կազմակերված իր դեմ դրված խնդիրների շրջանակներում։ Դրա վարապացույցը սեպտեմբերի 13-ի կոշտ և հերոսական պատասխաններ թշնամու ագրեսիվ հարձակմանը։ Թույլ մի տվեք ձեզ օգտագործեն, մի փոքր մտորեք, ինչ որ լուր լսելուց առաջ հասկացեք, թե ինչ նպատակ էր այդ լուրը հետապնդում։ Մենք ունենք կայուն գործող պետական մարմիններ, երկրի ներքին և արտաքին անվտանգությունը ապահովող ԱԱՑ-ը, ՀՀ ոստիկանություն, ՊՆ նախարարություն, ազատամարտիկների միություններ։ Եթե նրանք լռում են, շրջանառվող լուրերը պաշտոնապես նրանք չեն հայտարարում, դուք այլ աղբյուրների լուրերին նշանակություն մի տվեք, սկսեք սովորել ներքին տականքի լեզուն և մի օգտագործվեք։ Այլևս լայնածավալ պատերազմ չի լինելու, ռուսը ջախջախված է և նա պատերազմի մեջ է գտնվում։ Ալիևի պետությունը շատ ծանր վիճակում է, ներքին քաղաքական հեղաշրջումը շատ մոտալուտ է, Էրդողանը մնացել է մենակ, իսկ Հայաստանի կողքին են այսօր քաղաքակիրթ բոլոր երկրերը, աշխարհը նայող է, Բայդենը Փելոսիի շուրթերով պարզ, շատ պարզ և հասանելի ասաց. «Մենք այսօր էլ ենք ընտրում ժողովրդավարությունը, սկսած Թայվան, Ուկրաինա, Հայաստան, մերժելով ավտոկրատիան», այսինքն Էրդողան, Ալիև, Պուտին եռյակին ուղիղ տեքստով ասվեց, որ մենք Հայաստանի կողքին ենք և վերջ։ Սրանք աշխարհում լուրջ մարդիկ են, և նրանք հենց այնպես բառս չեն շպրտում, գիտակցելով յուրաքանչյուր տառի հետևանքը, այնպես որ հանգստացեք և սպասեք Հայաստանի արդեն անկախ հանրապետության նոր վերելքների և նախադեպը չունեցող դրական զարգացումների։ Հայաստանը պատմություն է, ոչ սկիզբ, ոչ էլ վերջ ունի։ Գոհար Հովսեփյան։